Հասան Ռուհանի վերընտրվելու դեպքում որևէ փոփոխություն տեղի չի ունենա, սա կարելի ասել նաև Էբրահիմ Ռայսի պարագայում, այսինքն այս դեպքում մեր հիմնական չափորոշիչը Իրանի հետ մեր կառուցած հարաբերությունները համեմատիվության մեջ դնելն է անցած 27 տարիների ընթացքում, 26 տարիների ընթացքում, եւ այս առումով հայ-իրանական հարաբերությունները մշտապես զարգացել են դինամիկ, ընդանուր առմամբ բացասական միտում հայ-իրանական հարաբերություններում թերևս չի արձանագրվել։ Նույն Հասան Ռուհանի կառավարության տարիներին մենք բավական հաջողություններ ենք գրանցել տնտեսական համագործակցության ոլորտում, Հայաստանում բավական մեծացավ իրանցի զբոսաշրջիկների թվականակը, նույնիսկ 15-16 թվականներին ռեկորդային ցուցանիշներ արձանագրվեցին, սպասում են նաև 2017 թվականին մասնավորապես չեղարկվեց վիզային ռեժիմը երկու երկրների միջև։ Այս առումով չեմ կարծում, որ բացասական փոփոխություն կարձանագրվի, նույնիսկ այն պարագայում, եթե Իրանում իշխանության գա Էբրահիմ Ռայսին, նույնիսկ միգուցե եւ շատ ավելի ընդլայնվի համագործակցության ոլորտները, քանի որ որպես կանոն Իրանում, երբ իշխանության են լինում պապանողականները, հայ-իրանական հարաբերությունները մի փոքր ավելի ջերմ ընդացք են ստանում, ջերմ բնույթ են կերում, եւ սա պայմանավորված է նաեւ այն հանգամանքով, որ պապանողականների իշխանության գալու ժամանակ որպես կանոն, եթե հետևում ենք նորից նշված տարիների համատեքստում, ապա ադրբեջանա-իրանական հարաբերություններում նկատվում է սրացումներ, երբ իշխանության են լինում Իրանում պապանողականները, սա կարելի ասել նույն հենց Ահմադինեջադի կառավարության տարիների համար, որը նույնպես ներկայացնում էր պապանողական ճակատը եւ գրեթե ամեն օր դեսպաններ էին հետ կանչվում, թե Ադրբեջանից, թե Իրանից, հա, եւ կարելի է նաեւ վստահորեն արձանագրել, որ այն ժամանակ, երբ Իրանում իշխանության են լինում բարեփոխիչները կամ բարեփոխիչների առաջարկած եւ պաշտպանած հովանավորած թեկնածուները, ապա Իրան-ադրբեջանական հարաբերություններում նկատվում է ջերմացումներ։ Ասենք կարելի է հիշել նույն Խատամիի կառավարության տարիները, որը աչքի էր ընկնում արևմուտքի հարաբերությունների բարելավման, արտաքին քաղաքականության, պաշտպանության, նույն Խատամիի կառավարության ժամանակ բավական ջերմացում էր նկատվում Իրան-ադրբեջանական հարաբերությունները, մասնավորապես նույն Խատամիի կառավարության տարիներին, որ Թավրիզ քաղաքում բացվեց ադրբեջանական հանրապետության հյուպատոսարան, տևական բանակցություններ էին ընդառնում եւ իրանական կողմը առանձնապես կողմ չէր Թավրիզում հյուպատոսարանի բացման, սակայն իշխանության եկավ Խատամին եւ տեսանք, որ հյուպատոսարանը բացվեց, իհարկե որոշակի հակահայկական, այսպես կոչված իրադարձություններ էլ տեղի ունեցան Խատամի ժամանակ, որ չեմ ցանկանում անդրադառնալ, եւ նույնը կարելի ասել նաեւ զուտ ջերմացման իմաստով Հասան Ռուհանի կառավարման տարիների համար, նույն երկաթգծի ծրագիրը Իրան-ադրբեջանական հարաբերություններում անընդհատ տնտեսական գործոնի խտանման քաղաքականությունը այս 4 տարիների ընթացքում նկատվում էր, թեկուզ նաև փոխայցերի քանակը, հա, թե ադրբեջանական հանրապետության նախագահի Իրան այցերի քանակը, թե Հասան Ռուհանի, ամեն դեպքում, հա, բարեփոխիչների ժամանակ սա նկատվում է, ինչը չեն կարող ասել, երբ իշխանության են լինում Իրանում պապանողականները։ Տարածաշրջանային երկրների նկատմամբ քաղաքականության փոփոխություն կարող է լինել, եթե իշխանության գա օրինակ Էբրահիմ Ռայսին Իրանում, այս համատեքստում, նշածի համատեքստում, այսքան